Փորձագետները հայտնում են, որ կապիկի ծաղկի տարածման ռիսկը ցածր է, բայց այն արդեն հաստատվել է Եվրոպայում եւ հասել միջեւ Արաբական Միացյալ Էմիրություններ։ Արաբական Միացյալ Էմիրություններում վիրուսը հայտնաբերել են մի զբոսաշրջիկի մոտ, որը նույնպես վերադարձել էր Աֆրիկայից։ Իշխանությունը վիրուսի տարածման ամբողջ պատասխանատվությունը իր վրա է վերցրել եւ հայտնել, որ պատրաստ է կառխավորել խնդիրը։ Առողջապահական համաշխարային կազմակերպությունը հայտնում է, որ մեծանում է վիրուսի տարածման վերահսկողությունը, քանի դեռ այն զսպելի է։ Պետք է ավելացնենք կապիկների հսկողությունը, որտենենք ինչ մակարդակի է այն հասել եւ ուր է գնում։ Որոշ եվրոպական երկրներ արդեն ձեռք են բերում եւ փորձարկում են ահրելի քանակությամբ Պատվաստանյութեր, որոնք անհրաժեշտության դեպքում կկիրառվեն Կապիկի ծաղկի դեմ։ Գերմանիան պատվիրել է Իմվաննեկ Պատվաստանյութի 40000 չափաբաժին, որն օգտագործվում է ծırցաղի դեմ։ Եվրոպան հայտնել է Կապիկի ծաղկի դեմ պատվաստման նպատակային ծրագրի մասին, որը կկիրառվի ցայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Նախից անպամիս Եթե վարակը ավելի տարածվի, կանցնենք օղակաձև պատվաստումներին, ինչը այս պահին դեռ խորուր չի տրվում, բայց ցուցը պետք լինի։ Այս բռնկումը նոր համաճարակի սկիզբ չէ։ Վաղմիջամտությունը կարող է կանխել հնարավոր զարգացումները։ Մոդեռն անկերության տնորենը հայտարարել է, որ փորձարկում են նաև այս պատվաստանյութը, որը կլինիկական փուլից հետո կարող է կիրառվել այս վիրուսի դեմ Ալիտա Եղիազարյան ժամ առողջականի համար։